Es tevi ceru. Viņš un Mikartjāni, man bija NDPS. Vāki nirgājas man zeviņas amārā un tu nedie. Varbūt ir baro depkērim haskādājā, kur kakšķūk nārābūrūcūn nerī depkūm. Ināk amēnā lav scenāri čēnē, tā amēnā vattār virāk tēnē tēnē. Bais dēļ ir tas nārābūrūcūn. Kūnē tāpēc, ka karoganājā, nes kāpēc etpēc nirgājas ne, ievči nirgājas ne, mūr gidēk iškārnē, bija banēr alvēnēk tādīs, jau tāvīs sundrā mērā, kāpēr ir kāvīs sundrā. Čikā ir martans virāvūrē. Vaki pēc kāzna varēm bācāt revurs. Es varu vāk, bet jūsāk nenārā vūrūcūnēri dāja. Ja porcēnāja vīm nav varēr, te inč hašvārtēdī cēlēnā vēl varēsien kāzār darām, jau varēšu te 500 kam 2000 darām. Otev Irākānum martkāns hāzār darām tādā ar nkārum unī. Bogormītsūnēnēm Չունեն իրականում կան խիզախություն, ասեք ինչ հատ այդ ունեց է, նույն էրեկտրոէներգիայի ստանգացման հիմնավորումը։ Իրականում ներկայացեք ինչ հատ այդ ունեց է։ Իրականում բացատրեք, որ անարդյունավետ այդ կառավարում, կոռուպցիոն ռիսկեր և ժամանակին դա այդ հարցին չանրադառնալ, ի վերջո վերջին 3 տարվա հաշվետվությունը, երբ որ նայում եք Հայաստանի էլեկտրոցանցերը, տեսնում եք, որ այնտեղ անընդհատ այդ ճգնաժամային վիճակն է եղել։ Եվ իշխանության ներկայացները ոչինչ չեն արել։ Սա, նույնը վերաբերում է այդ 1000 դրամին։ Որտեվ իրականում ես հասկանում եմ, որ կարող եմ ես հասկանալ, որ ֆինանսական հնարավորությունները չունեմ։ Բայց ես նաև կարող եմ հասկանալ, բայց բյուջեն հավելյալ եկամուտ է ստանալու էլեկտրաէներգիայի թանկացումից եւ ոչ քիչ։ Դես տեսեք, հիմա հարցեր եք տալիս, որ ես դուք եք կարող եք բարձրացնել, այսինքն իրենք այդ իրենց կառավարության որոշման մեկնաբանության մեջ ներկայացնեն նաև դա, որ այսքան եկամուտ է ստացվելու, որ իսկապես սա ֆապելյա ավելի շատ անապահով խավերին մենք փորձում ենք իրենց մեղմացնել ինչ որ ձևով տարեկան կտրվածքով այսքան լինելու ի վերջո հոսանքի թանկացման արդյունքում այսքան ընտանեկան բյուջեները վնաս են կրելու այսինքն կարելի է դա ամեն ինչ անել բայց քանի որ իշխանության մոտեցումը նա է որ գիտեք ինչ կա իրանք չեն վերաբերվում քաղաքացուն որպես քաղաքացի քաղաքացուն չեն վերաբերվում որպես իրենց իշխանության ձևավորող մարդ իրանք քաղաքացուն կներեն իսկ բայց ձևակերպումը որպես ստրուկի եւ այդ բառը ես հիմա կասեմ շատ վատ բառը, բայց այդպես է, որպես պատաճկա է։ Իրենք այդպես են մտածում, իրենց մտածողություններից։ Ես իրենց գործողություններից եմ հասկանում։ Հակառակ դեպքում իրենք շատ հանգիստ կարող էին ամեն ինչ որ կատարվում էր այս թանկացման հետ կապված։ Փորձեն մաչել ներկայացնել։ Եվ հիմա այլեր կարող են նաև քայլեր անել, որպեսզի այնտեղ պարզեն ինչ է տեղի ունեցել։ Կամ նաև մենք հիմա երբ որ ուսումնասիրում ենք այդ թանկացման անրեժիստությունը կարթե չէ, ես կարող եմ ասել չկա։ Ես չեմ ասում ուղղակի այդպես։ Ես կարող եմ ասել, հուշում ենք մենք նաև աղբյուրները։ Մենք ասում ենք այնտեղ աշխատավարձի բարձր ֆոնդը նախատեսված, որովհետև միջին աշխատավարձը գոնե միջին աշխատավարձը հանրապետական միջինից բարձր է, մինչև 70% չհաշված, որ իրենց բարձր վճարվող այսպես շրջանակների կամ իրենց կառավարչական ապարատում գտնվողների աշխատավարձը բարձր իսկ խոսքը չի գնում ցածրին, որտեղ ցածր ավելի ցածր է։ Այս հարցը լուծեն երկրորդը նույն կորուստների մասին խոսքը վերդնում է։ Կարող են 1% կամ 2% կորուստների կարճատել, որի արդյունքում կունենան այն գումարը, որ իրենք այդ 6 միլիարդը որ ստանում էին։ Եվ այսինքն կար հնարավորություններ այդ էներգետիկ համակարգում փոփոխություններ անել, եւ այդ էներգետիկ համակարգին չնստացնել այդ թմրա ասեղի վրա։ Որովհետև իրենք սովորել են պետք է ունենան 13% կամ 13% շահութաբերություն, իրենց բոլոր ծախսերը կորուստները հաշվառված գնի մեջ, այսինքն իրենք որևէ խնդիր չունեն ուծելու, իրենց բոլոր կապիտալ ծախսերը ներառված այդ գնի մեջ, բայց ես մենք տեսնում ենք, որ որևէ փոփոխություն չկա։ Հիմա մենք կարող ենք ասել, գիտեք ինչ կա, որ հոսանքը ստանում եք, դա էլ փոփոխություն է, այդպես չի, որտեղ են ծրագրերը, որ կա, երբ որ նայում եք ամեն մի տարի հաստատում է նույն հանրային ծառայությունների հանձնաժողովը 2 տարվա կամ 1 տարվա կապիտալ ներդրումների ծախսեր։ Հիմա ինչքանով է դա կատարվել։ Ես դրա մասին եմ ուզում խոսել, որ իրենք առհամարում են մեզ քաղաքացիներից, իրենք առհամարում են նույն գործարարներին, որտեղ մեր դիմորի համագումարին են դրվում, որևէ բացատրություն չի տրվում, մենք հարինասիրական ինչ-որ ճառերի ոճով ներկայացնում ենք, որ գիտեք ինչ կա, խիստ անհրաժեշտություն կա։ Եթե սա չարվի, համակարգ քանդվի, մենք պատասխանատու ենք դրա համար, պետք չի։ Քաղաքացիների հակազդեցությունը այս պարագայում ինչ պիտի լինի, ինչ եք սպասում։ Այն ինչ որ բոլոր երկրներում լինում է։ Նույնիսկ այն ինչ որ մենք տեսնում ենք վերջին տարիներին, ասենք Հունաստանում, Իսպանիայում, երբ որ կառավարությունը շատ անհետալի վիճակից ելնելով տարիներ շարունակ ֆինանսական խնդիրներ կամ տնտեսական խնդիրների չլուծման արդյունքում
երկիրները, յետիմնշված երկրները հայտնվում են ծանր վիճակում եւ կառավարությունը գնում է խիստ կրճատումների, խիստ ծախսերի կրճատումների, մարդիկ դուրս են գալիս պայքարելու։ Ուսուցիչներ են դուրս գալիս, առողջապահության բնագավառում ներկայացնել են դուրս գալիս, ոստիկանության ներկայացնել են դուրս գալիս, պետական կառավարման ապարատի ներկայացնել են դուրս գալիս։ Եթե մարդիկ իրենց շահերը չեն ցույց տալիս, արտահայտելու ձև չեն գտնում, իշխանությունն որոշվում որպես պետք է։ Հիմա եթե գործարարները որևիցե ձևով չեն դժգոհում այդ 5% ցանցման համար, իրանք ինչի մանան, գործարարների վրա դասդում է թե ոչ։ Որևէ մեկը մտածում է, որ իրենք ավելի խելոք են այնտեղ նստած կառավարությունը։ Չէ, դրանք այն ժամանակ են հասկանում, երբ որ բողոք կա, երբ որ ձայնը բարձրացնող կա։ Մինչև երեխան չլացի մայրը։ Այդպես է, շատ բնական է, բայց մեր մոտ հիմա տեսեք, նույնիսկ մեր մոտ երեխան չի լացում։ Հա՞։ Երեխան չի լացում, շատ համբերատար։ Հա, դե իրենք էլ ասում են, երեխան չի լացում, ուրեմն այդ խնդիրը չկա։ Հիմա ասում են գործարարները ձայն չեն հանում, մենք չգիտենք, համագումարը դրա մասին խոսվելու է թե ոչ։ Ի վերջո առաջին ձայնանողով դինունի։ Բացի քաղաքացիներից գործատուները իրենց բիզնեսն է տուժելու, թե բայց գործատուներն էլ նույն կառավարության տրամաբանության մեջ շարժում։ Եվ որ նրանք բարձրացնում են, եկեք մենք էլ բարձրացնենք։ Հետո մեր մոտ մի քիչ ուրիշ է այդ գործատու հասկացողությունը, մենք այն մարդիկ չեն, որ այստեղ հավաքված են, կամ մարդիկ, որոնց վրա որևէ իրական ազդեցություն չունեն, որտեղ նրանք գործում են այդ գործող օրենքների տրամաբանությունից, շրջանակներից դուրս։ Այսինքն մենք մի առատավոր շրջանում ենք գտնվում, որի կոչվում է համակարգ, որից պետք է ազատվել։ Եվ այդ համակարգի մեջ ամեն ինչ տրամաբանությունն ունի, այսինքն կառավարությունը առամարում է ժողովրդին, ժողովուրդը ինչ-ինչ տրամաբանություններից ելնելով կամ հանգամանքներից ելնելով չի բողոքում, գործատուն չի բողոքում, այդ ամեն ինչը նորից բերման վերադարձում է իշխանության, սա էլ սկսվում է նույն ձևի աշխատել։ Սրա սկիզբը եւ վերջը կայանում է, որ պետք է կտրել, եւ այդ կտրելը ցավոք սրտի պետք է լինի շատ ցավոտ, եւ այդ ցավը պետք է անցան էլիտ շատ ցավում են, բայց եւ քաղաքացիները սկիզբանք մենք, եւ դա պետք է ազգը իհարկե նաեւ իշխանությունը, որ պետք է հեռանա, եւ պետք է գա այնպես իշխանություն, որը պատասխանատվություն վերցնի։ Ուրիշ տրամաբանություն չկա, կա երկրորդը, կա դիկտատուրա, կա դիկտատոր, որ ասում է ես եմ եւ վերջ, ձերքը խփում է սեղանին, բայց դրա հետևանքները միշտ վատ են լինում։ Ամենադրս պատմության փորձը դա է ցույց տալիս։ Վենեսուելայի օրինակը վերցեք, տեսեք ինչ արվում է։ Ծաղկող երկիրը դարձել է մեկ մուրացկան երկիր, որը ունենալով նավթային աշխարհի ամենամեծ պաշարներից մեկը կամ գազային, այսօր աղքատիկ միջակայքում է գտնվում։ Պետք է վերականգնել մեր ազատությունը։ Պարոն Խաչատրյան, կառավարությունը